եմ, որ այսօր մեր մարդկանց շատերի մոտ հենց այդ Արցախը տեսած չլինելը, այնտեղ այդ զգացողությունը ունեցած չլինել։ Գուցե շատերը եղել են, բայց իրենց հետ այդ զանգակը չի միացել գլխի մեջ։ Ինձ մոտ դա եղավ։ Այդ հարցը ես բոլորին համարյա տալիս եմ, ովքեր եղել են Արցախում, զգացել եք, որ ինչ որ մոգական բան կա, որ դու մտնում ես միանգամից այդ ես զգացել եմ ու այդ ինձ չի թողել եւ ես գիտեմ, որ չի թողնելու։ Այսինքն հիմա իմ ընկերները Արցախից, որոնց հետ ես ցավոք սրտի այստեղ եմ արդեն ծանոթացել, ես ասում ես կուզեի այնտեղ ձեր տանը եղած լինել։ Երբ պատմում են իրենց տան մասին անցյալով, ես ինձ ասում եմ, չի կարող, մարդը չի կարող տունը կորցնել, դա հնարավոր չի, որտեղ դու արդեն դա քոնն է։ Այդ կքանդեն այդ տունը, այնտեղ ուրիշ բան կկառուցեն եւ այլն, բայց դու դա քո տունն է, այնտեղ քո ներսում ինքը կա, ինքը հնարավոր չի քեզնից դա խլել։ Դու արդեն դա ունեցել ես, ուրեմն դա քոնն է։ Եվ այդ զգացողությունը սեփական տունը քո մեջ կրելու, ես հասկանում շատ դաժան բան է, որովհետեւ մենք ի վերջո այնպես է ստացվել, որ սերունդներ, սերունդներ, սերունդներ հայերի իրենց տունը աշխարհով մեկ տարել են իրենց հետ։ Բայց միևնույնն է, այդ խլել, այդ ինչքան ուզում են, ինչ քարոզչություն ուզում են անեն, մարդու տունը իրենից չես խլի, իր ծննդավայրը իրենից չես խլի, իր մանկությունը իրենից չես խլի, եւ այդ